practic în Militosian, duc Banca Varuțeană în Pionivaricine. Duc să te nahagăți himna vormană, când sume marea dar te ai himna vorman cheterin, inci pe sen himna vorel, inci pe ce Brusova mi-a vorbit manca varșacan hamal sarani. Arăce himna vorum ci de acociun, nahagițe cociun, vor în parun acum, vor și himna vorumne. Himna vorum, ghidechinși nehetaxchir, himna vorum ușat în tandracane. Voraki bare la vom, ne la racanuțan apahovum, ait în tanul fraznerov, himna vorum ci caroc liner. Aveliți în calic liner, pizina haghiță, nerca iațner, ai scăzbun cnere, vorov bolor buhere usum nasirume, ieftesner, vor canov an Rajeștiu țunca, urheri mea vorman. Aravela pes vor brusăvi hambasarană, dar manca varjacan buhce. Manca varjuțun în tamene tasnuț cose cazmum, în tanur masnăghituțuneri, țancu busanogneri, canacov. Ev aiz de cum menc hântir un nec mătață luba, uren gânalu mius masnăghituțunere. Menc voci mi dem banciunenc, voci mi hambasaranin, vote menc hamag. Գործակցում ենք նոր համալսարանների հետ, սակայն հիմնավորումում պետք է լինեն մոտեցումներ, պետք է լինեն տարանջատումներ եւ պետք է ցույց տան, որ որակավորման որ չափանիշներով են իրենք ղեկավարվում, որպեսզի այս բուհերը ընտրվեն միավորման համար, որովհետեւ մինչ այս շատ խոսակցություններ էր գնում տարբեր տիպի միավորումների եւ ամեն անգամ հարց էր ցակում, ինչու այս բուհը մյուսի հետ, որն է հիմնավորումը, ցանկալի կլիներ, որպեսզի մեր նախարարության աշխատակիցները կազմելով այս մանատիպ նախագիծը սկզբից կատարեին ուսումնասիրություն գուցե եւ հետո պարզեին բուհերի ռեյտինգները ըստ ընդունելության, բուհերի կայունությունը, կայության ապահովումը, դասախոսական կազմով, ուսանողությամբ, կրթական ծրագրերով եւ որոշեին, թե բուհն է անցել հավատարմագրում, որ քանի տարով է անցել հավատարմագրում եւ քանի անգամ, և դրանից բերեին այն բուհերը, որոնք այսօր չեն համապատասխանում հիմնական մոտեցմանը։ Այո, մեզ պետք է որակյալ կրթություն, բայց այդ որակյալ կրթությունը պետք է հիմնավորված լինի փաստերով, ոչ թե միայն ընդհանուր մոտեցմամբ։ Դրամաց ցալի կլիներ նմանատիպ նախագիծ ունենալուց առաջ ունենալ մի հանձնախումբ, որը ամեն ինչը կվերլուծեր, կտեսներ տարբերությունները, թերությունները և այդ դեպքում նոր կորոշեր ում հետ միացնել։ Որտեւ այս դեպքում Սովի համալսարանը ոչ մի կերպ չի կարող միանալ մանկավարժականին, որտեւ նորից եմ ասում 80%-ը Սովի համալսարանի մասնագիտությունների ոչ մանկավարժական են։ Նախարարն ասում է, երկու տեղերում էլ, երեք տեղերում էլ ուսուցիչներ են պատրաստում։ Ես մանկավարժության ամբիոնի վարիշ եմ, հենց ուզում եմ դրա համար ձեզ ասեմ, այո, մենք պատրաստում ենք ուսուցիչներ անգլերենի, ֆրանսերենի, գերմաներենի եւ նաեւ մագիստրատուրայում չինարենի, սակայն տոկոսը բարձր չէ, այսինքն ուսուցիչների, ուսանողների քանակը, որոնք ուզում են դառնալ ուսուցիչ, նույնը չէ, ինչ որ մանկավարժականում է, եւ մենք ունենք այլ մասնագիտություններ, նախարարը դա հիմնավորում է այդպես, սակայն պետք է նայել թվերին, մենք չենք կարող ուղղակի որոշել, ես այդպես ասի, եւ դա ճշմարտություն է, ճշմարտությունը այն է, որը հիմնավորված է փաստերով, եւ պետք է տեսնել փաստերը, իսկ մենք դա բերում ենք փաստերով, որ ես հագրգռված եմ, որ Բրյուսելի համալսարանը ունենա մանկավարժներ, լեզուներ դասավանդող, սակայն գիտեք ինչ, դա պետք է շատ խորը մտածել, ինչու ենք միացնում, ինչն է պատճառը, որ այսօր մյուս բուհերում շատ քիչ է ընդունելության տոկոսը, իսկ Բրյուսելի համալսարանը 3 տարի շարունակ 3-րդ տեղն է զբաղեցնում, դա արդեն որակի ցուցանիշ է եւ կայունության ցուցանիշ է։ Նախարարը նշում էր, որ օպտիմալացման արդյունքում երկու պաշտոնի հաստիկ կկրճատվի, երկու ռեկտրի մասին է խոսքը։ Իսկ մտավախություն ունեք, որ խոսքը միայն երկու հոգու մասին չէ եւ շատ ավելի հաստիկներ են կրճատվել։ Գիտեք ինչ, նույն այս նախագծի մեջ արդեն իսկ նշվում է, որ ոչ միայն երկու ռեկտր կրճատվելու, այլ կրճատվելու են շատ մարդիկ, այդ թվում նաև անգյունի վարիշներ, կրճատվելու են նաև դասախոսներ, այսինքն սա ուղղակի առաջի բանավոր խոսքն է եղել, իսկ իրենց գրավոր առաջարկության մեջ իրենք նշում են, որ կրճատումները շատ կլինեն, բայց այստեղ խնդիրը կրճատումներին չէ, այստեղ խնդիրը բուհի, բուհը, այս բուհը 90 տարի գոյություն ունի և լավագույն բուհն է, որը լեզվակաղաքականությունն է հանրապետության ապահովել, դասագրքերի հեղինակները մեր բույի դասախոսներն են, և ինձ թվում է, որ այստեղ խնդիրը պետք է ավելի գլոբալ դիտարկել, ոչ միայն հաստիկների կրճատման տեսանկյունից։ Շնորհակալություն, ձեզ շնորհակալություն։